Բարև ձեզ. Ձեզ. Բարև ձեզ. Դուք կպատմեք մեզ պտղուն գյուղի մասին, ծագումնաբանական անունը, որտեղից է եկել պտղուն անունը։ Եղել է պտղաբուծական սովխոս, դրանվամ կոչվել է պտղուն գյուղ։ Իսկ մոտավորապես գյուղը քանի տարեկան է։ Մոտ կլինի 150 տարեկան։ 150 տարեկան։ Իսկ կա այդպես հոբելյանական տարի, որ պետք է նշվի գյուղի 150 ամյակը։ Շուտով։ Շատ շուտով։ Այո։ Շնորհակալ։ Կարող եք պատմել ձեր գյուղի մասին։ Եղել է Թայրովի անվան գյուղ, մի քիչ Թայրովի անվան գյուղ, որտեղ Թայրով եղել է խաղողագործ, իր անունով էլ կոչվել է այս գյուղը։ Շնորհակալություն։ Կարող եք պատմել գետափի մասին։ Գետափի, այո։ Ինչու է կոչվել գետափ։ Գետափ է կոչվել, դա գետի ափ, ինը գետի, հրազդան գետի, հրազդան գետը խոսում է գյուղի միջով, դրա համար կոչվում է գետափ, այսինքն գետի ափի ապրողներ։ Գետափը 5 գյուղ է։ Քան տարեկան է գետափը։ Գետափը կարճ տարիք ունի, ինչու, որովհետև 15 թվականից հետո, 14-15 թվականից հետո սեղ թուրքեր են ապրելիս եղել, հայրը կողքերը գյուղերից եկել են և թուրքերին տեղ հան են արել և բնակություն հասադել են այստեղ, հենց այստեղ գետափում։ Մեծի մասամբ գետափը եղել է ոչ թե ինչ-որ դրսից եկածները, այլ Կողբի գալացներից Արևմտյան Հայաստանի, մեծ մասամբ այստեղ Արևմտյան Հայաստանի եղողներն են եղել, եղել են Մշո, Գավառից, Սասունից, Խարբերտից և տարբեր տեղերից բնակություն հասել, շատերը տեղափոխվել են Հայաստանի տերիտորիա Թուրքմենչայի պայմանագրից, տրվագրումից հետո, այսինքն 1828 թվականին, և այս ժամանակվանից հետո Արևմտյան Հայաստանի հայերը տեղափոխվեցին Հայաստանի տերիտորիա և տարածվեցին աշխարհով մեկ։ Շնորհակալություն։ Իսկ Գեղանիս գյուղի մասին կարող եք պատմել։ Գեղանիսը ոչ թե նրանք հիմնական տեղի բնակիչներ են եղել, այս եկբորներ չեն եղել, այսինքն այնտեղ եղել են հայերը, այդ կողքի գյուղը հայեր են եղել, իսկ իհարկե մի ժամանակ այս մեր Արարատյան դաշտում, հատկապես Մասի շրջանում գյուղերի շատեր, այդ ու նաև 7 գյուղեր եղել են մեծի մասամբ թուրքաբնակներ, իսկ գաղթվածներ, իսկ Գեղանիս գյուղը գաղթվածներ չէ, եղել են իսկական բնիկներ ու քչերն են գաղթվել եղել տարբեր շրջաններից, Վրաստանից, Ռուսաստանից և տարբեր տեղերից եղել Նախճվանից։ Գեղանիստ, այսինքն գեղեցիկ տեղ, Գեղանիստ, գեղեցիկ նստավայր տեղ, այսինքն այն բնակավայրը, որտեղ հայերը բնակություն հասադել, բնության հետ կապված այդ հարցերը լուծել են ի օգուտ, այսինքն տեղի բնիկների, Գեղանիստ։ Շնորհակալություն։